Բարև ձեզ, սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս Վարա Հոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք այդ ալիքներում, ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики! Как вы знаете, я экстрасенс, парапсихолог, ведический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту. Для каждого человека отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь. Я людей принимаю у себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Ամեն շաբաթ կիրակի իմ մոտ եթերներ են, որտեղ որ ես պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը, անձնական, գործնական, ֆինանսական, առողջական, թուղթուգրի նեգատիվի առկայության մասին։ Իմ ուղիղ եթերները իրենք յուրահատուկ են, ես նման հարցերի նույնպես պատասխանում եմ։ Սիրելիս, եթե դուք ինչ-որ բան կորցրել եք, կարող եք ինձ անհատական դիմել, այդ դեպքում ես կկարողանամ անհատական նայել և ասել, կգտնեք ով է տարել կամ ով չի վերցրել ձեր իրը, բայց անհատական, ոչ թե ուղիղ եթերով, այլ անհատական դիմեք։ Ինչպես գիտեք, ամեն շաբաթ կիրակի ուղիղ եթերում եմ, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին, գրանցվեք իմ ալիքներին, ուղարկեք ձեր լայքերը, ձեր մեկնաբանությունները, ձեր սրտիկները։ Дорогие мои подписчики, я знаю, что много моих подписчиков, они русскоязычные люди, разговаривают на русском, понимают русский язык. Вы тоже можете давать ваши вопросы на русском. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Личные отношения, финансы, здоровье, наличие негатива. Я с большим удовольствием на ваши вопросы буду отвечать на русском. Подписывайтесь на мои каналы. Սկսենք, սիրելիներս։ Ալյոնա, 22 տարեկան, անձնական։ Ալյոնա, 22 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ալյոնա։ Ոնց որ ձեր անձնականը ամբողջովին գլխի վրա թառած լինի։ Գիտեք ինչ, սիրելի Ալյոնա, ձեր վրա նեգատիվ կա, որը փակում է ձեր անձնական ճանապարհը։ Հնարավոր է տոհմական անեծք լինի, որովհետև սա ոչ թե նոր կատարված ինչ-որ մագիայի կախարդանք է, թուղթուգիր է, սիրելի Ալյոնա, այլ ձեր ծնված օրվանից այս նեգատիվը ձեր հետ գալիս է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսին, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Ալյոնա, և ձեր անձնական ոլորտում կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Աննա, 26 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա, 26 տարեկան։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որի պատճառով ձեր անձնականը փակվում է։ Եվ այս տարի, քանի կա այս նեգատիվը, սիրելի Աննա, այս տարի նույնպես դուք կտեսնեք այս նեգատիվի արդյունքը։ Ձեր անձնականը գալիս, գալիս տեղ չի հասնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Աննա, դուրս եկեք այս նեգատիվից և ամուսնություն կլինի և երջանկություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Միլենա, 19 տարեկան, անձնական։ Միլենա, 19 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Միլենայի համար։ Սիրելի Միլենա, ձեր վրա կա տոհմական անեծք։ Տոհմական անեծքը գալիս է մայրական ազգից, եթե դու ուշադրություն դարձնես, եթե ունես մորաքույրներ, մորեղբայրներ, այդ ազգի մեջ կա խնդիրներ, անձնական, գործնական, առողջական, սիրելի Միլենա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական հաջողություններ կլինի և երջանկություն կլինի։ Այս տոհմական անեծքը փակում է ձեր անձնական երջանկության ճանապարհը։ Սա միայն ձեր անձնականը չի փակում, սա նաև փակում է ձեր և ֆինանսականը, կարող է նաև բերի առողջական խնդիրներ։ Շուշանիկ, 27 տարեկան, անձնական։ Շուշանիկ, 27 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շուշանիկի համար։ Սիրելի Շուշանիկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ձեր դեմ հնարավորություններ է բացվում, ձեր դեմ ճանապարհներ է բացվում։ Սիրելի Շուշանիկ, հնարավոր է նաև ձեր անձնական հաջողությունը լինի այլ երկրում, նաև այլ երկրի ապրող անձնավորության հետ, բայց անձնական երջանկություն ցույց է տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։ Արփինե, 25 տարեկան, ֆինանսական։ Արփինե, 25 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արփինեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Արփինե։ Ինչին ձեռ եք տալիս, քանդվում է։ Սիրելի Արփինե, ձեր վրա կա նեգատիվ։ Դա ոչ թե թուղթուգիր է, ոչ թե անեծք է, այլ ասա ցույց է տալիս նախս, մեր ժողովրդական խոսքերով աչք կա, սիրելի Արփինե, որի պատճառով ինչին որ ցանկանում ես, ինչ գործունեությամբ ցանկանում ես զբաղվել, ինչ երազանք, նպատակ որ ունես ֆինանսական հաջողության ունենալու հետ կապված, դա փակված է։ Սիրելի Արփինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, այս նախսը, այս նեգատիվը, այս աչքը ձեր վրայից մաքրեք, նաև դրեք պաշտպանություն, նաև ակտիվացրեք ձեր ֆինանսական հոսքերը և ֆինանսական հաջողություններ կլինեն։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Հեղինե, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հեղինեի համար։ Հեղինե, 47 տարեկան, անձնական Կա խնդիրներ, սիրելի Հեղինե։ Սիրելի Հեղինե, ձեր վրա կախարդանք կա, ձեր վրա մագիա կա, որպեսզի դուք անձնական չունենաք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հեղինե, և կլինի անձնական, և կլինի երջանկություն։ Սիրելի Հեղինե, ձեր անձնականը փակված է։ Ձեր վրա կա հատուկ կատարված կախարդանք, մագիա, որ ընդհանրապես դուք անձնական չունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Հասմիկ, 19 տարեկան անձնական։ Հասմիկ, 19 տարեկան անձնական։ Հասմիկ, 19 տարեկան անձնական։ Կա բարդություններ, սիրելի Հասմիկ, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, որի պատճառով ձեր անձնականը տեղ չի հասնում, գալիս, գալիս, տեղ չի հասնում։ Եթե դուք ուշադրություն դարձրած ճիշտ է, դեռ երիտասարդ եք, սիրելի Հասմիկ, բայց ցույց է տալիս, որ ձեր ոչ մի երազանքը չի կատարվել։ Ծնված օրվանից այս նեգատիվը կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հասմիկ, և անձնական կլինի, և երջանկություն կլինի։ Լիլիա Ասատուր, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Լիլի Ասատուր, անձնական։ Սիրելի Լիլի, սիրելի Ասատուր, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիր եք, պրոբլեմ եք, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Արմեն, 38 տարեկան անձնական։ Արմեն, 38 տարեկան անձնական։ Սիրելի Արմեն, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Լիլիթ, 22 տարեկան, ինչ է սպասվում։ Լիլիթ, 22 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա մագիա կա, ձեր անձնականն էլ է փակված, ձեր գործնականն էլ է փակված, հնարավոր է առողջական խնդիրներ, հնարավոր է բարդություններ։ Սիրելի Լիլիթ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որպեսզի ձեր սպասումները լինեն բարի, որպեսզի ձեր սպասումները, ձեր երազանքները իրականանան։ Սիրելի Լիլիթ, այս նեգատիվը ամեն ինչ փակում է, ինչին մոտենում ես, կտրվում, ընկնում ես, սիրելի Լիլիթ։ Բելա, 19 տարեկան անձնական։ Բելա, 19 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Բելայի համար։ Բելա, 19 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Բելա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում լինելու է հաջողություններ, լինելու է հաղթանակներ։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հերմինե, 37 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե, 37 տարեկան։ կա դժվարություններ, սիրելի Հերմինեն։ Սիրելի Հերմինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր և անձնական ոլորտում կա պրոբլեմներ և գործնական ոլորտում կա նաև առողջական խնդիրներ ձեր հորմոնալ ֆոնի հետ կապված։ Սիրելիս, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն և կլինի հաջողություն և կկարողանաք առողջական բարդություններից, խնդիրներից խուսափել։ Ձեր վրա գիր կար, սիրելիս, ամեն ինչ փակում եմ։ Մայրամ 30 տարեկան, ինչ է սպասվում։ Մայրամ 30 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մայրամի համար։ Մայրամ 30 տարեկան, ինչ է սպասվում։ Կախ, սիրելի Մայրամ, ձեր անձնական ոլորտի վրա թուղթ ու գիր կա, որի պատճառով ձեր անձնական ոլորտում լինելու է բարդություններ։ Հիմա էլ կա այդ բարդությունները, բայց այս թուղթ ու գիրը, այս նեգատիվը ամեն ինչ ավիրելու է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Մայրամ, որպեսզի առաջիկա օրերում դուք այս փակուղու առաջ չկանգնեք։ Առաջ են, առաջ են էլ, ամեն ինչ քանդում է, ձեզ չորս կողմը անընդհատ խնդիրներ է, անընդհատ պրոբլեմներ է, և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում ձեր վրա թուղթ ու գիր կա, որը ամեն ինչ փակում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սերտիկների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Իրինա, 23 տարեկան, ինչ է սպասվում։ Իրինա, 23 տարեկան, ինչ է սպասվում։ Սիրելի Իրինա, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա տոհմաբար անեծք, որի պատճառով սպասում է դժվարություններ, բարդություններ, ինչի վրա որ հիմնվում է, դա քանդվելու է։ Սիրելի Իրինա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ձեր երջանկությունը չխաթարվի։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Իրինա, ընդհանրապես լավ բաներ չի սպասվում։ Խնդիրներ, պրոբլեմներ և առողջական ոլորտում, և պետական ոլորտում, և այդ պրոբլեմները քանի գնալու, այնքան շատանալու են։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Իրինա, և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, Սուսաննա, 38 տարեկան, անձնական։ Սուսաննա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Սուսաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Պրոբլեմը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Լիանա, 34 տարեկան, աշխատանք կլինի թե ոչ։ Լիանա, 34 տարեկան, աշխատանք կլինի թե ոչ։ Սիրելի Լիանա, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը փակում է ձեր և ֆինանսական հաջողության ճանապարհը և ձեր գործ ու անձնական հաջողության ճանապարհը։ Սիրելի Լիանա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և գործ կլինի, և լավ աշխատանք կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Շատ-շատ շնորհակալ եմ, Աստղիկ, 52 տարեկան, անձնական։ Աստղիկ, 52 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Աստղիկի համար։ Աստղիկ, 52 տարեկան, անձնական։ Սիրելի Աստղիկ, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աստղիկ, նոր կլինի երջանկություն, նոր կլինի հաջողություն, և ձեր անձնականն է պրոբլեմների մեջ, և ձեր գործնականը, սիրելի Աստղիկ, կա նաև առողջական խնդիրներ, սիրտամորթային համակարգի հետ կապված, այս նեգատիվն է բերում այդ առողջական խնդիրները։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի երջանկություն։ Արմինե, 34 տարեկան, երբ երեխա կլինի։ Արմինե, 34 տարեկան, երբ երեխա կլինի։ Կա բարդություններ, սիրելի Արմինե, սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է երեխա ունենալու երջանկության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և դուք հնարավորություն կունենաք բալիկ ունենալու։ Ռուստամ, 40 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուստամի համար։ Ռուստամ, 40 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուստամ։ Կա խնդիրներ, տեսնենք ինչն է պատճառը։ Գիտեք ինչ, սիրելի Ռուստամ, ճիշտ է, կա խնդիրներ, բայց ցույց է տալիս, որ դուք կկարողանաք այդ խնդիրները հաղթահարել և ձեր անձնական ոլորտում կլինի երջանկություն։ Մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք և ձեր դեմ անձնական երջանկության ճանապարհները կբացվեն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ, Մարինե, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարինեի համար։ Մարինե, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մարինե, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա մագիա կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Մարինե, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Ամեն ինչ գլխի վրա է թառած, սիրելի Մարինե, հենց միտված դրությամբ դուք այնպիսի խնդիրների, պրոբլեմների մեջ եք ընկած, անձնականդ ամբողջովին քաոսի մեջ է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնենք։ Սիրելի Թամարա, սիրելի Վրեժ, գրեք ձեր տարիքը, որպեսզի կարողանամ ավելի ճշգրիտ և ավելի կոնկրետ ձեր հարցերին պատասխանել։ Թամարա, Վրեժ, միասին կլինեք, թե ոչ։ Թամարա, Վրեժ։ Կա բարդություններ, սիրելի Թամարա։ Սիրելի Թամարա, սիրելի Վրեժ, ձեր վրա թուղթուգիր կա, ձեր վրա մագիա կա, որը չի թողնում, որ դուք լինեք միասին, քանդվում է ամեն ինչ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք և Վրեժի, և ձեր Թամարայի վրայից, նոր հնարավոր է, որ լինի միություն, նոր հնարավոր է, որ լինի անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Տիգրան, 47 տարեկան, ֆինանսական։ Տիգրան, 47 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Տիգրան, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ձեր դեմ ճանապարհներ է բացվելու, ձեր դեմ հնարավորություններ է բացվելու, եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք կարողանալու եք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս գալ։ Ալիսա Աշոտ, դուք կգնեք թե ոչ։ Ալիսա Աշոտ, դուք կգնեք թե ոչ։ Սիրելի Ալիսա, սիրելի Աշոտ, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը չի թողնում, որ դուք ձեր տունը ունենաք, չի թողնում, որ դուք երջանիկ լինեք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրման գործողություն կատարեք, սիրելի Ալիսա, սիրելի Աշոտ, նոր դրանից հետո հնարավոր է, որ ձեր երազանքները կատարվեն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր վրա մագիա կա, որը ամեն ինչ փակում է։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Լուսինե, 33 տարեկան, անձնական։ Լուսինե, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 33 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Լուսինե, կա վախեր, կա պրոբլեմներ։ Սիրելի Լուսինե, ձեր անձնականը փակված է, սիրելի Լուսինե։ Դուք շատ, գիտեք ինչ, ձեր վրա կա նեգատիվ գործունեություն, սիրելի Լուսինե, որը ձեզ կանգնեցրել է հոգեբանական բարդությունների առաջ։ Դուք չեք կարողանում ճիշտ որոշում կայացնել։ Այստեղ լույսն է, դուք գնում եք դեպի խավար։ Սիրելի Լուսինե, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը, այս մագիան, այս կախարդանքը ձեր վրա այս մաքրեք, և դուք կկարողանաք ճիշտ որոշում կայացնել, դուք կկարողանաք ճիշտ ընտրություն կատարել և ձեր անձնական ոլորտում կլինի երջանկություն։ Քանի կա այս նեգատիվը, դուք խարխափելու եք և ոնց որ նույնիսկ չեք էլ դոփելու նույն տեղը, հետընթաց եք գնում։ Անհապաղ պետք է այդ նեգատիվը ձեր վրայից մաքրել, ժամանակ մի կորցրեք։ Սոնա, 44 տարեկան, անձնական։ Սոնա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սոնայի համար։ Սոնա, 44 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Սոնա։ Սիրելի Սոնա, ձեր վրա մագիա կա, ձեր վրա կախարդանք կա, որը փակում է ձեր ոչ միայն անձնականը, փակում է ձեր կյանքի բոլոր երազանքները։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Սոնա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, որպեսզի լինի անձնական, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ քանդվում է, սիրելի Սոնա, ամեն ինչ քանդվում է։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Սուսաննա, 34 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուսաննայի համար։ Սուսաննա, 34 տարեկան, անձնական։ Սիրելիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, Ինչ երազանք որ ունեք, սիրելի Սուսաննա, ձեր անձնական ոլորտի հետ կապված, ձեր այդ երազանքը և նպատակը կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Հերմինե, 22 տարեկան, անձնական։ Հերմինե, 22 տարեկան, անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Հերմինե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Հաջողություններ ցույց տալիս, սիրելի Հերմինե։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Անժելա, 32 տարեկան։ Քննությունը կանցնենք, թե ոչ։ Անժելա, 32 տարեկան։ Կլինի բարդություններ, ճիշտ է, որոշակի, բայց դուք ձեր քննությունը կկարողանաք անցնել, սիրելի Անժելա, դուք ձեր գործնական քննությունը կկարողանաք անցնել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Էդգար, 35 տարեկան, ընդհանուր։ Էդգար, 35 տարեկան, ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Էդգար, ձեր վրա թուղթ ու գիրք կա, ընդհանուր ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Էդգար, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Մերինե, 24 տարեկան, կհանի ձեզ հարկադրից, ով որ գցել է։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սերինեի համար։ Ընդհանրապես ցույց է տալիս, որ սիրելի Սերինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա մագիա, որի պատճառով դուք ընկել եք նման իրավիճակի մեջ։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Սերինե, ես չեմ տեսնում, որ ով որ նման գործողություն կատարել է, ինքը կկարողանա ձեզ օգնի։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր հնարավորություն կունենաք դուք այդ իրավիճակից դուրս գալ և այդպիսի իրավիճակների մեջ նորից չընկնել։ Սիրելի Սերինե, ձեր վրա թուղթ ու գիր կա, որը նման իրավիճակի առաջ է կանգնեցրել։ Սուրո, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուրոյի համար։ Սուրո, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Սուրո, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրները կա, պրոբլեմները կա, դուք այդ խնդիրներից, այդ պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս, սիրելի Սուրո։ Արտյոմ, 26 տարեկան, անձնական։ Արտյոմ, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 26 տարեկան, անձնական։ Սիրելի Արտյոմ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Արտյոմ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություն լինելու է ոչ միայն ձեր անձնական ոլորտում, նաև ձեր գործնական ոլորտում։ Հաջողություն ես ցույց տալիս, սիրելի Արտյոմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Էդիկ, 24 տարեկան, քննությունները ոնց կանցնեք։ Էդիկ, 24 տարեկան, քննությունդ ոնց կանցնեք։ Հաջող կհասնեք, սիրելի Էդիկ, ձեր քննությունը։ Հաջող կհասնեք, ձեզանից էլ աշկա լուսայինք եմ սպասում։ Հաջողությամբ կհասնեք ձեր քննությունը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Նաիրա, 40 տարեկան, աշխատանք։ Նաիրա, 40 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Նաիրայի համար։ Սիրելի Նաիրա, դուք աշխատանք կունենաք և շատ լավ աշխատանք կունենաք։ Դուք աշխատանք կունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Այո, այո, դուք աշխատանքային առաջխաղացում կունենաք, կրնա գումարը բարձրանա, կրնա պաշտոնի բարձրացում լինի, կունենաք դուք աշխատանքային առաջխաղացում, Նաիրա ջան, կունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ շատ շնորհակալ եմ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շնորհակալ եմ։ Հայկ 5 տարեկան աուտիզմ ունի։ Գիտեք ինչ, այո, բայց խորհուրդ եմ տալիս, մի թողեք իրեն մենակ։ Կա կազմակերպություններ, որոնք լաւ խնամք են տալիս, որոնք լաւ հոգեբանական աշխատում են իրենց հետ։ Նաև խորհուրդ եմ տալիս, որ գնացեք Եվրոպա։ Աուտիզմով հիվանդ մարդուն Եվրոպայում ավելի լաւ են նայում, քան Հայաստանում, քան ուրիշ տեղ։ Ինչքան հնարավոր է, Եվրոպա դուրս եկեք, այդ դեպքում ավելի լաւ կլինի։ Այո, լավացում կլինի, բայց որպեսզի ավելի լաւ լինի, գնացեք Եվրոպա։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Մարգարիտա, 30 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարգարիտայի համար։ Մարգարիտա, 30 տարեկան, անձնական։ Կա դժվարություններ, սիրելի Մարգարիտա։ Սիրելի Մարգարիտա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Փակված է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մարգարիտա, նոր կտեսնեք, թե ինչ է նշանակում անձնականը։ Ձեր վրա այնպիսի գործողություն է կատարված, որ ձեր անձնականը ընդհանրապես չլինի, սիրելի Մարգարիտա, ու բացակայում է անձնականը ձեր։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարո, 18 տարեկան, ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կարոյի համար։ Կարո, 18 տարեկան, ապագա։ Սիրելի Կարո, ձեր վրա տոհմական անեծք կա։ Ճիշտ է, դուք դեռ երիտասարդ եք, բայց արդեն զգում եք ձեր վրա այս նեգատիվի առկայությունը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք, որովհետև այս նեգատիվը ամեն ինչ փակելու է, սիրելի Կարո։ Անտեղի ժամանակ մի կորցրեք, մաքրման գործողություն կատարեք և անձնական, և գործնական ոլորտում, ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Ձեր ազգի մեջ կան վաղաժամ մահեր, և այս նեգատիվն է դրա պատճառը, սիրելի Կարո։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների, նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ։ Մարիամ, 49 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարիամի համար։ Մարիամ, 49 տարեկան։ Սիրելի Մարիամ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, եթե խնդիրներ կա, պրոբլեմեր կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչի մասին որ մտածում եք, ինչ որ երազում եք, սիրելի Մարիամ, ձեր երազանքը կատարվելու է։ Պետական դռների հետ եթե խնդիրներ կա, դուք այդ խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություններ ցույց տալիս, սիրելի Մարիամ, հաջողություններ, հաղթանակներ, առաջխաղացում, խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված, սիրելի Մարիամ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում, ես Երևանում եմ։ Եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Անի, 27 տարեկան, ե՞րբ բալիկ կունենաք։ Անի, 27 տարեկան, ե՞րբ բալիկ կունենաք։ Սիրելի Անի, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը չի թողնում, որ դուք բալիկ կունենաք։ Երբ կմաքրվեք այս մագիայից, նոր դուք բալիկ կունենաք, սիրելի Անի։ Մաքրվեք այս մագիայից, կլինի բալիկ։ Գեղամ, 30 տարեկան, աշխատանք։ Գեղամ, 30 տարեկան, աշխատանք։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Գեղամ, 30 տարեկան, աշխատանք։ Սիրելի Գեղամ, դուք և աշխատանք կունենաք, և ֆինանսական հաջողություններ, հնարավորություններ կունենաք։ Եթե խնդիրներ կա, Աննա, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր և անձնական ոլորտում, և կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, լինելու է հաղթանակներ։ Եթե կան խնդիրներ, պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություններ ցույց տալիս, սիրելի Աննա։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանք, նպատակը կատարվում է։ Հաջողություն է ցույց տալիս, սիրելի Աննա, երջանկություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Կարինե, 45 տարեկան, անձնական։ Կարինե, 45 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Կարինեի համար։ Սիրելի Կարինե, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Կարինե, և անձնական կլինի, և երջանկություն կլինի։ Մանյա, 45 տարեկան, ֆինանսական։ Մանյա, 45 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Մանյայի համար։ Մանյա, 45 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Մանյա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված, շատ ուժեղ մագիա կա, շատ ուժեղ կախարդանք կա։ Ձեր հաջողությունը և անձնական երջանկությունը թաղված է, թաղված է։ Այնպիսի գործողություն են կատարել, որ ոչ ֆինանսական հաջողություն ունենաք, ոչ անձնական երջանկություն։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն, որպեսզի լինի երջանկություն։ Ամեն ինչ փակված էր, սիրելի Մանյա։ Անահիտ, 52 տարեկան։ Ձեր երազանքը ե՞րբ կկատարվի։ Անահիտ, 52 տարեկան։ Ձեր երազանքը ե՞րբ կկատարվի։ Ընդհանրապես ձեր երազանքը կկատարվի և շատ մոտ ժամանակահատվածում։ Ձեզանից էլ աշխալուսանք եմ սպասում։ Ձեր երազանքը շատ մոտ ժամանակահատվածում կկատարվի։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հրանտ Վանուի կմիանան, թե ոչ։ Հրանտ Վանուի կմիանան, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Այո, միություն կլինի։ Հրանտ Վանուի կմիանան, միություն կլինի, երջանկություն կլինի։ Շուշան, 18 տարեկան անձնական։ Շուշան, 18 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շուշանի համար։ Սիրելի Շուշան, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գեղամի համար։ Գեղամ, 30 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Գեղամ, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակներ ունեք, սիրելի Գեղամ, ձեր ֆինանսական ոլորտում ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից դուրս եք գալիս հաղթանակով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ցոլակ, 27 տարեկան, անձնական։ Ցոլակ, 27 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ցոլակ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Ցոլակ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Մագա, 31 տարեկան, անձնական։ Մագա, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մագայի համար։ Սիրելի Մագա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Մագա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Անահիտ, 18 տարեկան, անձնական։ Անահիտ, 18 տարեկան, անձնական։ Կա բարդություններ, սիրելի Անահիտ, բայց ձեր բարդությունները դուք կհաղթահարեք, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ ձեր լայքերի։ Սիրուն, 37 տարեկան, աշխատանքի կընդունվեք, թե ոչ։ Սիրուն, աշխատանքի կընդունվեք, թե ոչ։ Այո, սիրելի Սիրուն, դուք աշխատանքի կընդունվեք և շատ լավ աշխատանք կլինի։ Դուք աշխատանքի կընդունվեք։ Որպեսզի պատասխանեմ, դա վաղուց է արված, թե ոչ, խնդրում եմ ինձ անհատական դիմեք, ես կասեմ վաղուց է կատարված, ով է արել, բոլորը կասեմ։ Աննա, 21 տարեկան, անձնական։ 21 տարեկան, անձնական։ Սիրելի Աննա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եվ անձնական ոլորտում կա հաջողություն, և ֆինանսական ոլորտում, սիրելի Աննա, հաջողություններ ես ցույց տալիս։ Սիրելի Լիաննա, գրեք ձեր տարիքը, գրեք ձեր անունը։ Լիաննա, 30 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Լիաննա, 30 տարեկան, անձնական։ Սիրելի Լիաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Եթե խնդիր եկա, պրոբլեմ եկա, սիրելի Լիաննա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Սվետա, 44 տարեկան, անձնական։ Սիրելի Սվետա, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի անձնական։ Փակված էր ձեր անձնականը, սիրելի Սվետա։ Նունե, 29 տարեկան, անձնական։ Նունե, 29 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Սիրելի Նունե, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Նունե, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վիկա, 18 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիկայի համար։ Վիկա, 18 տարեկան, անձնական։ Սիրելի Վիկա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Սերինե Արմեն, ամուսնալուծություն կլինի, թե ոչ։ Սերինե Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Սերինե, սիրելի Արմեն։ Չէ, չեմ տեսնում ամուսնալուծություն։ Ճիշտ է, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց հնարավոր է այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս գա։ Ոչ, ամուսնալուծություն չեմ տեսնում։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի, սրտիկների համար։ Թինա, 47 տարեկան, անձնական։ Թինա, 47 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թինայի համար։ Սիրելի Թինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, ինչի մասին որ հիմա մտածում եք, դրանք բոլորը կատարվելու է։ Մանուշակ, 55 տարեկան։ Մանուշակ, 55 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մանուշակի համար։ Սիրելի Մանուշակ, ձեր վրա կա թուղթ ու գիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա անեծք, ամեն ինչ փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Մանուշակ։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է։ Կա նաև առողջական խնդիրներ, սիրելի Մանուշակ, դիմեք էքստրասենսի, մաքրման գործողություն կատարեք, որպեսզի լինի երջանկություն, որպեսզի լինի առողջություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Արտյոմ, 31 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտյոմի համար։ Արտյոմ, 31 տարեկան։ Սիրելի Արտյոմ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Անի, 37 տարեկան, երեխա կունենաք թե ոչ։ Անի, 37 տարեկան, երեխա կունենաք թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Այո, սիրելի Անի, դուք երեխա կունենաք։ Ճիշտ է, բժշկական միջամտություններ է ցույց տալիս, բայց դուք երեխա կունենաք։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր նվերների, ձեր սրտիկների համար։ Անի, 20 տարեկան, անձնական։ Անի, 20 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 20 տարեկան, անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Անի, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Սիրելի Թերմինե, գրեք ձեր տարիքը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Համլետ, 28 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Համլետի համար։ Համլետ, 28 տարեկան։ Սիրելի Համլետ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Համլետ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Մարատ, 20 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարատի համար։ Մարատ, 20 տարեկան։ Սիրելի Մարատ, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, և անձնական, և գործնական ոլորտներում լինելու է հաջողություն։ Գիտեք ինչ, ճակատագիրը ամբողջովին ձեզ ուղղորդում է, և դուք առաջ եք գնալու, հաղթանակներ եք ունենալու։ Նարեկ, 31 տարեկան, անձնական։ Նարեկ, Նարեկ, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, նպատակներ որ ունեք, սիրելի Նարեկ, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Հաջողություններ ցույց տալիս։ Անահիտ, 28 տարեկան, անձնական։ Անահիտ, 28 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Սիրելի Անահիտ, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, ճիշտ է, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Պետական դռների հետ կար խնդիրներ, դուք այդ խնդիրներից նույնպես ազատվում եք։ Խանում 43 տարեկան անձնական, Խանում 43 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Խանումի համար։ Սիրելի Խանում, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Հայկուհի 38 տարեկան առողջական, Հայկուհի 38 տարեկան առողջական, Հայկուհի 38 տարեկան առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Հայկուհի առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Հայկուհի։ Սիրելի Հայկուհի, ձեր առողջական խնդիրը դա ոչ թե սովորական խնդիր է, ձեր վրա կա թուղթուգիր, որը բերել է նման առողջական բարդության առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի ապաքինում, որպեսզի լինի լավացում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի ապաքինում։ Ձեր հիմնական խնդիրը ոչ թե առողջականն է, ձեր հիմնական խնդիրը ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա անեծք, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Արմինե 43 տարեկան ապագա։ Արմինե 43 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Սիրելի Արմինե, հաջողություն է ցույց տալիս։ Հատկապես հաջողություն է ցույց տալիս ֆինանսական ոլորտում։ Գիտեք ինչ, հաջողություններ, հաղթանակներ, առաջխաղացումներ, եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն էր ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հայկուհի, 53 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հայկուհու համար։ Հայկուհի, 53 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հայկուհի, կա խնդիրներ։ Սիրելի Հայկուհի, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Հայկուհի, և անձնական կլինի, և գործնական կլինի, ամեն ինչ քանդված է, քանդված է։ Գիտեք ինչ, ամեն ինչ փլուզված է, սիրելի Հայկուհի։ Շնորհակալ եմ, Լուսինե, 35 տարեկան ապագա։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լուսինեի համար։ Լուսինե, 35 տարեկան ապագա։ Սիրելի Լուսինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր ապագան ամբողջովին փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գայանե, 27 տարեկան անձնական։ Գայանե, 27 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Գայանե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր եւ անձնական ոլորտում եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է հաղթանակներ։ Խնդիրներից դուրս եք գալիս, սիրելի Գայանե։ Ստելլա, 29 տարեկան, անձնական։ Ստելլա, 29 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Ստելլա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, սիրելի Ստելլա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Ռուզաննա, 35 տարեկան, գործնական։ Ռուզաննա, 35 տարեկան, գործնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա։ Սիրելի Ռուզաննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, գոգը փակում է ձեր ֆինանսական հաջողությունը, կա նաև անձնական խնդիրներ։ Սիրելի Ռուզաննա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի և ֆինանսական հաջողություն, և անձնական երջանկություն։ Շնորհակալ եմ։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մելինայի համար։ Մելինա, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Մելինա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ կա խնդիրներ, կա պրոբլեմներ, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Լիլիթ, 31 տարեկան, անձնական։ Լիլիթ, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիթ։ Կա խնդիրներ։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, նոր կլինի երջանկություն։ Ամեն ինչ փլուզվում է, սիրելի Լիլիթ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Էլեն, 38 տարեկան, Արմեն, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն։ Կա խնդիրներ, սիրելի Արմեն, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, սիրելի Արմեն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Էլեն, 33 տարեկան, անձնական։ Էլեն, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլենի համար։ Սիրելի Էլեն, ձեր վրա կա թուղթ ու գիծ, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն։ Ձեր վրա թուղթ ու գիր կա, որ փակում է ձեր անձնականը։ Մարտա, 32 տարեկան, անձնական։ Մարտա, 32 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Մարտայի համար։ Սիրելի Մարտա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Մարտա, դուք այդ խնդիրները, պրոբլեմները թողնում եք անցյալում, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Դուրս եք գալիս այդ վտանգավոր իրավիճակից, սիրելի Մարտա։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Միսակ, 44 տարեկան, առողջական։ Միսակ, 44 տարեկան, առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Սիրելի Միսակ, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը բերել է նման առողջական խնդրի առաջ է կանգնեցրել, որպեսզի լինի լավացում, որպեսզի լինի ապաքինում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի լավացում։ Ձեր հիմնական խնդիրը ոչ թե առողջական խնդիրն է, ձեր հիմնական խնդիրը թուղթ ու գրի ու անեծքի առկայությունն է։ Թագուհի, 31 տարեկան, անձնական։ Թագուհի, 31 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Թագուհու համար։ Սիրելի Թագուհի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանքներ, նպատակներ որ ունեք, դրանք կատարվելու են։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նորայր, 26 տարեկան, անձնական։ Նորայր, 26 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նորայրի համար։ Սիրելի Նորայր, ձեր վրա թուղթ ու գիր կա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Սիրելի Նորայր, ձեր վրա շատ մեծ մագիա կա, կախարդանք կա։ Տանյա, 58 տարեկան, անձնական։ Տանյա, 58 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Տանյային։ Սիրելի Տանյա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր եք, պրոբլեմ եք, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Հաջողություն ես ցույց տալիս, սիրելի Տանյա։ Էդգար, Էլեն կլինեն միասին, թե ոչ։ Էդգար, Էլեն կլինեք միասին, թե ոչ։ Այո, Էդգար, Էլեն, դուք կլինեք միասին։ Ձեզի հաջողություն է ցույց տալիս։ Կլինեք միասին։ Արմեն, Սերինե, կմիանաք, թե ոչ։ Արմեն, Սերինե, կմիանաք, թե ոչ։ Սիրելի Արմեն, սիրելի Սերինե, ձեր վրա կա թուղթ ու գիր, որը բերել է, հասցրել է այդ բաժանությանը։ Քանի կա այս թուղթ ու գիրը, միություն չեմ տեսնում։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որ հնարավոր է լինի միություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի համար, սրտիկների համար։ Տրանսվեգի մալիկներին նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արտակ Լուսինե, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտակի և Լուսինեի համար։ Սիրելի Արտակ, սիրելի Լուսինե, հաջողություն է ցույց տալիս, երջանկություն է ցույց տալիս ձեր անձնական ոլորտում։ Եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Նոնա, 21 տարեկան, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նոնայի համար։ Նոնա, 21 տարեկան, անձնական։ Սիրելի Նոնա, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր նվերների համար։ Ալեն, 24 տարեկան, անձնական։ Ալեն, 24 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ալենի համար։ Սիրելի Ալեն, ձեր վրա կա տոհմական անեծք, որը փակում է ձեր անձնականը։ Եթե ուշադրություն դարձնեք ձեր և հայրական անձնական խնդիրների մեջ, և մայրական անձնական խնդիրների մեջ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Ալեն, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Հռիփսիմե, 56 տարեկան։ Ինչպես կավարտվի ձեր ժառանգության հարցը։ Սիրելի Հռիփսիմե, ձեր վրա կա թուղթուգիր, որը բերելու է, որ այդ ժառանգության հարցը լինելու է ոչ օգուտ քեզ։ Քանի դեռ շուտ է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, այս նեգատիվը ձեր վրայից մաքրեք, նոր հնարավոր է, որ այդ դատական պրոցեսից դուք հաղթանակով դուրս գաք։ Քանի կա այս իրավիճակը, չեք տեսնում ձեր մոտ հաղթանակ, ընդհակառակը պարտություն է ցույց տալիս։ Կարեն Կարինա, անձնական, կհասնեք իրար, թե ոչ։ Այո, սիրելի Կարեն, սիրելի Կարինա, դուք կհասնեք իրար, երջանկություն է ցույց տալիս, ձեզանից էլ աշկա լուսանք եմ ուզում, երջանկություն է ցույց տալիս, շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս, ձեր նվերների համար, գրանցվեք իմ ալիքներին։ Լիլիա, 30 տարեկան, աշխատանք։ Լիլիա, 30 տարեկան, աշխատանք։ Կա խնդիրներ, սիրելի Լիլիա, և ֆինանսական, և անձնական ոլորտում դուք կունենաք աշխատանք, սիրելի Լիլիա, և լավ աշխատանք է լինելու, մի վախեցեք, մի հիասթափվեք, առաջ գնացեք, և ֆինանսական հաջողություններ ցույց տալիս, և անձնական հաջողություններ ցույց տալիս, սիրելի Լիլիա։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Էդիտա, 48 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էդիտայի համար։ Էդիտա։ Կա բարդություններ, կա դժվարություններ և ֆինանսական ոլորտում, և անձնական ոլորտում, և առողջական ոլորտում, սիրելի Էդիտա, ձեր վրա կա շատ ուժեղ կախարդանք, շատ ուժեղ մագիա։ Այս մագիան փակում է ձեր անձնական երջանկությունը, փակում է ձեր ֆինանսական հաջողությունը, բերում է նաև ֆիզիոլոգիական բարդություններ, խնդիրներ։ Սիրելի Էդիտա, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի ձեր կյանքի մեջ երջանկություն։ Սյուզի 38 տարեկան առողջական։ Սյուզի 38 տարեկան առողջական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզիի համար։ Սիրելի Սյուզի, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք, մի վախեցեք, մի հիասթափվեք, կատարեք բժիշկների ցուցումը, կլինի լավացում, կլինի ապաքինում, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում, սիրելի Սյուզի։ Մարատ, 18 տարեկան, կընդունվեք աշխատանքի, թե ոչ։ Սիրելի Մարատ, ձեր վրա թուղթուղիր կա, ձեր վրա տոհմական անեծք կա, որը փակում է և ձեր անձնականը, փակում է և ձեր հաջողության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն և աշխատանք կունենաք և անձնական երջանկություն կունենաք։ Ձեր վրա շատ ուժեղ գործողություն կար, սիրելի Նարեկ, ձեր տոհմի վրա, հատկապես ձեր մայրական անձն էր ցույց տալիս փակված։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հասմիկ, 44 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ, 44 տարեկան։ Սիրելի Հասմիկ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը ձեր կյանքի բոլոր ոլորտները փակում է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն և կլինի երջանկություն։ Էլիզա, 41 տարեկան, անձնական։ Էլիզա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Էլիզայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Էլիզա։ Սիրելի Էլիզա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է, ձեր հաջողությունը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, լայքերի համար։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հեղնարի համար։ Հեղնար, 48 տարեկան, անձնական։ Սիրելի Հեղնար, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի հաջողություն, սիրելի Հեղնար, այս նեգատիվը ամեն ինչ քանդում է։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար, 38 տարեկան, անձնական։ Սիրելի Գոհար, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, նոր կլինի անձնական։ Փակված էր ձեր անձնականը, չկա ձեր անձնականը, սիրելի Գոհար։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար, շնորհակալ եմ սրտերի համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Նարեկ, 33 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նարեկի համար։ Սիրելի Նարեկ, ձեր անձնական ոլորտում լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Ռուզաննա, 41 տարեկան, անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռուզաննայի համար։ Ռուզաննա, 41 տարեկան, անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Ռուզաննա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Անգին, 45 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անգինի համար։ Անգին, 45 տարեկան։ Սիրելի Անգին, հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք ձեր կյանքի բոլոր ոլորտներում այդ խնդիրներից, պրոբլեմներից կարողանալու եք ձերբազատվել։ Ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Քնար, 35 տարեկան, անձնական։ Քնար, 35 տարեկան, անձնական։ Սիրելի Քնար, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա տոհմական անեծք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Քնար, դուրս եկեք այս նեգատիվից և հաջողություն կլինի և անձնական երջանկություն կլինի։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է, ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, նվերների, սրտիկների համար։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքներին։ Նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Այժմ ուղիղ եթերում պատասխանում եմ ձեր հարցերին, գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը։ Բարև ձեզ, բարև ձեզ, շատ-շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Աննա, 28 տարեկան, առողջական։ Սիրելի Աննա, դուք լավանալու եք, դուք ապաքինվելու եք, լավացում է տեսնում, դուք այդ խնդրից կարողանալու եք հաղթանակած դուրս գալ, առողջանալու եք, սիրելի Աննա, շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Մոնիկա Զորով, անձնական, տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մոնիկա Զորով։ Սիրելի Մոնիկա, սիրելի Զորով, ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում և քանդում է ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի լինի անձնական։ Ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը ամեն ինչ քանդում է։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Վիգեն, 39 տարեկան, աշխատանք։ Սիրելի Վիգեն, լինելու է աշխատանք և շատ լավ աշխատանք է լինելու։ Եթե նույնիսկ ֆինանսական ոլորտում խնդիրներ կա, դուք այդ ֆինանսական ոլորտի խնդիրներից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Բարև ձեզ, Հովիկ, 25 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հովիկի համար։ Հովիկ, 25 տարեկան։ Սիրելի Հովիկ, ձեր վրա կա տոհմական անեծք, և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի երջանկություն, և կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Վլադիմիր, 34 տարեկան, աշխատանք։ Կա դժվարություններ, սիրելի Վլադիմիր, բայց դուք այդ խնդիրներից, դժվարություններից հաղթանակով դուրս եք գալիս, ձեր աշխատանքի ֆինանսական ոլորտում, աշխատանքային ոլորտում լինելու է հաջողություն։ Նունե, 56 տարեկան, անձնական առողջական։ Նունե, 56 տարեկան, անձնական առողջական։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, կա խնդիրներ, կա բարդություններ, մի վախեցեք և անձնական ոլորտում, և անձնական ոլորտում կլինի հաջողություն։ Ճիշտ է, կա խնդիրներ, բայց դուք կկարողանաք այդ խնդիրներից հաղթանակով դուրս գալ։ Եվ լինում է ապաքինում, և անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Այո, սիրելիներս, ես մաքրման գործողություն նույնպես կարող եմ կատարել, մաքրում եմ, պաշտպանություն եմ դնում, տարբեր ծիսակարգեր եմ կատարում, ֆինանսական թալիսմաններ եմ պատրաստում։ Կարող եք նաև ինձ դիմել։ Գայա, 42 տարեկան, անձնական։ Գայա, 42 տարեկան, անձնական։ Սիրելի Գայա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են, եթե խնդիրներ եք, պրոբլեմներ եք, սիրելի Գայանե, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես Երևանում եմ, ես Երևանում եմ, կարող եք զանգել, ժամ պայմանավորվել, այցելել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շատ, շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Գայանե, 69 տարեկան, անձնական, ընտանիք, Նե, 69 տարեկան։ Սիրելի Գայանե, հաջողություն է ցույց տալիս, հաղթանակներ է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիրներ եկա, պրոբլեմներ եկա, այդ խնդիրները, պրոբլեմները դուք հաղթանակով դուրս եք գալիս։ Նունե, 56 տարեկան, ֆինանսական։ Նունե, 56 տարեկան, ֆինանսական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նունեի համար։ Կա խնդիրներ, սիրելի Նունե, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական ոլորտում դուք ունենալու եք հաջողություն, դուք ունենալու եք հաջողություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Սուրեն, 74 տարեկան, առողջական։ Սուրեն, 74 տարեկան, առողջական։ Սիրելի Սուրեն, ձեր առողջական խնդիրը դա ոչ թե սովորական խնդիր է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, անհապաղ մաքրման գործողություն կատարեք, որպեսզի ձեր առողջական ոլորտում լինի լավացում։ Ձեր հիմնական պրոբլեմը դա թուղթուգիրն է, դա մագիան է, դա կախարդանքն է։ Մաքրվեք, սիրելի Սուրեն, կլինի լավացում։ Եթե չմաքրվեք, պրոբլեմներ ու բարդություններ կլինի շատ։ Սիրելի Սուրեն, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ։ Զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ յութուբյան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, ֆեյսբուքյան ալիքներում, տելեգրամյան ալիքներում, թիկտոքյան ալիքներում։ Գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սևակ Մարիետա, անձնական։ Սիրելի Սևակ, սիրելի Մարիետա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ լայքերի ու սրտիկների համար։ Աննա, 28 տարեկան, անձնական աշխատանք։ Աննա, 28 տարեկան։ Կա խնդիրներ, սիրելի Աննա։ Սիրելի Աննա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և ֆինանսականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Աննա, և աշխատանք կլինի, և անձնական երջանկություն կլինի։ Կարինե, 20 տարեկան։ Будет ли второй брак? Կարինե, 20 лет, будет ли второй брак? Да, дорогая Карине, второй брак будет. Да, и счастливый брак будет. Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նվերների, շնորհակալ եմ լայքերի, շնորհակալ եմ սրտիկների համար։ Անժելա, 32 տարեկան, քննությունդ կանցնեք, թե ոչ։ Սիրելի Անժելա, ոչ, ձեր վրա կա նախանձ, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք, որը անընդհատ խնդիրների և պրոբլեմների առաջ է կանգնեցնելու։ Քննության ժամանակ նույնպես դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և քննություններն էլ հեշտությամբ կկարողանաք հանձնել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ։ Հովհաննես, 60 տարեկան, աշխատանք, առողջական։ Հովհաննես, 60 տարեկան, աշխատանք, առողջական։ Սիրելի Հովհաննես, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը բերել է և աշխատանքի հետ կապված պրոբլեմներ, և բերել է առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Հովհաննես, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, և կլինի լավացում, և կլինի առողջացում, և կունենաք աշխատանք, և կունենաք ֆինանսական հաջողություն։ Ձեր առողջական խնդիրը դա թուղթուգիրն է բերել, ոչ թե դուք ունեք այդ առողջական խնդիրը, այս մագիան է բերել։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեր լայքերի, ձեր սրտիկների համար, շատ-շատ շնորհակալ եմ։ Գրանցվեք իմ ալիքների, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք։ Արեգ, 34 տարեկան, գործնական։ Սիրելի Արեգ, ձեր գործնական ոլորտում լինելու է հաջողություն, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես այսօր ավարտում եմ, սիրելիներս, իմ ուղիղ եթերը։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս պարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Իմ բոլոր ուղիղ եթերները Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք։ Այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ ի սրտե նվիրում եմ։ Սիրելիներս, ում որ չկարողացա պատասխանել այսօր, վաղը նորից մտնում եմ ուղիղ եթեր, կարող եք վաղը միանալ և տալ ձեր հարցերը։ Եթե դուք ունեք հարազատներ, բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի, պայծառատեսի կանխատեսումը, ծառայությունը, օգնությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր։ Թող իրենք էլ գրանցվեն, իրենք էլ իրենց հարցերը տան, ես էլ մեծ սիրով իրենց հարցերին կպատասխանեմ։ Այսքանը, սիրելիներս, հաջողություն, ցտեսություն։